Ինչպես գտնել բլոգերներին ձեր ապրանքի առաջխաղացման համար։ 5 աշխատող մեթոդ։ Ապրանքի առաջխաղացումը բլոգերների միջոցով աշխատող մեթոդ է, բայց ինչպես գտնել ճիշտ մարդու, ով կտա ոչ միայն պարզապես թվեր, այլ իրական վաճառքներ։ Ահա ստուգված 5 եղանակ։ Առաջինը՝ փնտրում եք Telegram-ով։ Շատ բլոգերների համագործակցության առաջարկներն ու գները դնում եք թեմատիկ Telegram ալիքում։ Օրինակ, блогеры за деньги, фриланс заказы для блогеров, PR եւ կոլաբորացիա։ Ինչպես փնտրել Telegram-ում, գտնելով նման բլոգերներին։ Գրում եք ուղղակի բլոգեր Telegram-ի, collaboration եւ այլն, եւ այդպես բերում է։ Ուսումնասիրեք մրցակիցներին՝ նայելով ում հետ են նրանք աշխատում։ Գրեք Instagram-ում, TikTok-ում, YouTube-ում, նիշա, обзор, распаковка եւ ուսումնասիրեք ով է ավելի նմանատիպ հենց ձեր ապրանքից վաճառում եւ ինչ արդյունքներ է գրանցել։ Հիշեք, լավ բլոգերը այն մարդն է, ում մոտ կան մեկնաբանություններ, ոչ միայն լայքեր։ Մյուսը՝ պլատֆորմների ինֆլուենսերների համար հատուկ հարթակներ կան, որտեղ դուք կարող եք ուսումնասիրել տվյալ բլոգերի թեման եւ լսարանը, օրինակ՝ Maf-ը, Get Bloggers, Karma, Brand Analyze։ Բոնուսը՝ միանգամից կարող եք ուսումնասիրել նրանց ստատիստիկան եւ նախորդ համագործակցությունները։ Մյուս տարբերակը՝ հեշթեգով փնտրում եք Instagram-ում կամ TikTok-ում, օրինակ՝ обзор товара, сотрудничество с блогерами, պրոմոկոդ։ Այդպես հեշտությամբ կգտնեք միկրոբլոգերներին, որոնք հաճախ տալիս են ավելի լավ արդյունք։ Ստեղծեք բլոգ ձեր իսկ գնորդից։ Եթե ունեք հաճախորդներ, ովքեր ակնհայտ սիրով եւ մեկնաբանություններով առաջարկում են իրենց տեսանյութերը տեղադրել եւ նկարները, համագործակցեք նրանց հետ, եւ նրանք մեծ սիրով կպատրաստեն ձեր իսկ ապրանքի համար հատուկ տեսանյութ։ Նաև ուզում եմ ձեզ ներկայացնել մեր համագործակցության Wildbox ընկերությունը, որը որ նույնպես թույլ է տալիս ուսումնասիրել բլոգերներին շատ ավելի մանրամասն։ Մանրամասն իմանալու համար միացեք մեր Telegram ալիքին, որտեղ կայանալու է Wildbox-ի ցուցադրության հարթակը։ Սիրով կսպասենք։